Հարկ Նժդեհին։ Քանի որ ՀՀ իշխանությունները երբեք չեն հակադարձում Իլհամին, ասել է թե Հեյդարի լակոտին, այդ գործողություններն էլ է մնացել ազգային մտածելակերպ ունեցող, արժանապատվություն ունեցող հայ մարդու վրա։ Ես ինձ համարում եմ արարատյան մարդ, ով ծնվել եւ ապրում է Արարատի փեշերին։ Ի տարբերություն թուրքերի, որոնք անապատի քամիների հոսանքի տակ, հորձանքի տակ կարող են տեղափոխվել, չհասցնելով արմատ ձգել որևէ տեղ, անարմատ անցլուծվող ժողովուրդներ եք։ Մենք մինչև օրս Արարատի փեշին ենք, եւ մեր հայացքը հառած է Արարատին, որովհետեւ մեկը չի կարող ասել, որ մենք Արարատից հեռու ենք։ Բանտարկված է, բայց մենք էլի Արարատի փեշին ենք ապրում։ Եվ մենք էլի ապրելու ենք, իսկ դուք հերթական քամու դեպքում, որպես անարմատ, քոչվոր, դուք էլի գնալու եք։ Անկեղծ ասած դուք ձեզ այնքան չեք սիրում, որ Թուրքիայում անգամ ԴՆԹ հետազոտությունների ժամանակ պարզվում է, որ թուրքերը սարսափելի քիչ քանակ են կազմում։ Դուք այս հարյուրավոր տարիների ընթացքում ձեզ այնքան չեք սիրել, որ դուք չեք ամուսնացել մեկը մյուսի հետ, որ թուրքական այդ գենը վերանա։ Դուք ինքներդ ձեզ վերացրել եք։ Անունով եք թուրք մնացել։ Հեյդարի լակոտ, քո ծագումն էլ եք հասկացել, չէ՞։ Մեկը քուրդ է ասում, մեկը հայ է ասում, մեկը չգիտեմ թուրք է ասում։ Հայոց բանակը առանց զենքել, ամենակարևորը ոգին է։ Միշտ պատրաստ է կռվելու։ Որքան էլ դու քո խամաճիկին ստիպես կամ վախեցնես։ Մինչև Սարդարապատ հայ ժողովուրդը լուր խոնար գաղթում էր, այսպես գաղթում էր, գլուխը գաղթում էր, որովհետև դավաճանվել էր ռուսի կողմից, խաբվել էր թուրքի կողմից, ձերոնց։ Բայց մենք կանգնում ենք մի պահ, էլ չենք գաղթում։ Եվ դիմադրում ենք, եւ ստացվում է Սարդարապատ։ Ռևանշ լինելու է։ Քո տեսակը վերանալու է։ Դու Թալյատից լավ տղա չլինես, բայց ես չեմ ցանկանում, որ քեզ Թալյատի ճակատագրին արժանացնենք։ Թալյատը արժանացավ այդ ճակատագրին, որտեղ էլ Հայաստան պետություն չկար։ Մարդիկ անձնական վրեժ լուծեցին համայն հայության համար, Թեհլերյանները։ Բայց ես ուզում եմ, որ ոչ թե վրիժառուի գնդակից ընկնես, այլ հայկական պետության պահանջով քո տեսագին միջազգային դատարանում դատապարտելով։ Եթե խուսափես, կհիշես Թեհլերյանին։ Դու մեզ Նիկոլով չչափես։ Նիկոլի ծագումն էլ է կասկածելի։ 1000 մի պատմություն ենք լսում։ Այնպես որ դու ինչ էլ անես, ազերին չի կարող մարդ դառնալ։ Նա չի կարող հայի կաղապարի մեջ տեղավորվել։ Այն ելևեջը, այն շարժու ձևը, այն ազգային կարգ ու կանոնը, դա միայն արարատյան մարդուն է հարիր։ Ձեր տեսակ այդպես էլ անի քաղաքը չկարողացավ վերականգնել։ Գոնե աշխարհին ցույց տայիք, որ դուք բարձրաճաշակ ժողովրդից ինչ-որ բան վերցրել ու զարգացրել եք։ Էդ եք դուք, մինչև հիմա ավերում եք, բայց անի տաճարի կեսն էլ 25%-ն էլ կանգուն է ու ձեզ համառում է։ Հայ մարդու պես է։ Հեյդարի լակոտ, դու պրծում չունես մեզնից, ոչ մի ձևով։ Քո վերջը մոդենում է, իսկապես աշխարհը փոխվում է։ Ձեր տեսակը դավաճան է։ Եվ դավաճաններ բուծող։
Պուտինի վերջի հետ քո վերջ շատ արագ է լինելու։ Ասում է այդ Չինաստան, Ռուսաստան, Իրան այդ BRICS, որ ասում են, որ ասում են BRICS-ը հեսա եկավ, տեսեք ՆԱՏՕ-ին ինչ է անելու, կամ չգիտեմ եսիմում ինչ է անելու։ Ծովային, ռազմածովային նավատորմերով Չինաստան, Ռուսաստան, Իրան զորավարժություններ են անում իբր։ Հենց Թրամփը հայտարարեց 25% այդ բանի վրա պատժամիջոցներ, միջազգ Հայաստանին էլ է այդ ցանկի մեջ ներառել։ Բա Նիկոլին ասեք թող զանգի, ասում էր որ տեղը եղելն է զանգի։ Գիտեք պարսիկներին ինչ են ասել չինացիներն ու ռուսները։ Ասել են նավերը դար գնա էլի ստեղից, մենք չենք ուզում որ Ամերիկայի հետ խնդիր ունենանք։ Այն Ռուսաստանն ու Չինաստանը, որ պարսիկին միշտ պարսիկի նավթը տարել են, ապրել են, չգիտեմ վախից, որ պարսիկի միջով իրանց հետ է եղել, էլի Ամերիկային դեմ է տվել։ Ասել են շարդ քաշի գնա։ Զորավարժություններ է էլի ընդամենը, չէ՞։ Ռազմածովային 3 պետությունները համատեղ։ Ասել են գնա դու մեր հետ գործ չունես։ Իրանին թողել են մենակ։ Էս է ռուսը։ Նաև չինացին։ Իսկ Ամերիկան էլ ասել է, ժողովրդին ասել է դիմացեք գալիս եմ։ Այսինքն վերջ, այաթոլաների վերջն եկավ։ Այսինքն ռուսներն էլ արդեն էլ հենակետ չունեն Իրանում։ Հայաստանում չեն կարող ունենալ։ Հեյդարի լակոտ։ Այս ծնողներդ հերթով մաշվում են, ինչ պետք է լինի քո հալը։ Էլ եմ ասում, մեզով Նիկոլով է չափում, նա չարաչար սխալվում է։ Ոչինչ։ Նիկոլ էլ էր պետք է երևի։ Մինչև մենք մի դառը սպի վերք չենք ունենում մեր մաշկի վրա, մենք չենք սթափվում։ Ափսոսս են 5000 երիտասարդներն են գալիս։ Հեյդարի լակոտ, դու անգամ անզեն հայ հոգևորականից ես վախենում։ Անգել ես հոգևորականի հետևից հասկանալով, որ հոգևորականի միտքն ավելի կդուր է, ավելի զորեղ է, քան քո հրթիռներն ու չգիտեմ ֆոսֆորը։ Զգում ես որքան ես վախենում դու։ Ոչ ռազմականացված կառույցից, հայ առաքելական եկեղեցուց։ Դու անզեն կառույցի հետ կռվի ես բռնվել ու ձախողվում ես։ Իսկ սրիկա Նիկոլին ասելիք չունեմ։ Քո վերջը հրապարակներում է լինելու։ Քո սկիզբը եղավ հրապարակում, քո վերջն էլ հրապարակում կլինի։ Քեզ մեյդան են քաշելու եւ տրորեն։ Քո ԿՓ-ին էլ հետը։ Քո ԿՊ-ին էլ հետը։ Դու հլը արխիվավճար բաժանի, միևնույն է։ Քթներիցդ գալու է, բոլորդ ինչ ստացել եք բերելու եք տեղը դնեք։ Բոլորը, դες 7-8 տարվա մեջ։ Ինչ տարել եք պետությունից բերելու եք դնեք տեղը տոկոսներով։ Լակոտախումբ։ Ձեզ չթվա որ Հայաստանը անդերության է մատնվել։ Տղա չի մնացել, դուք էլ ինչ ուզում եք անում եք։ Այդպես չի մնալ։ Հեյդարի լակոտ, երբ Նիկոլն ընկավ, դու հետ ընկնելու ես, որովհետև առանց Նիկոլ աշխարհում դու հեղինակություն չունես, որովհետև երբ որ դու Հայաստանին հայհոյում ես, Նիկոլը խոնարհվում է, քո հայհոյանքը դառնում է ազդեցիկ։ Իսկ երբ որ Նիկոլ չեղավ, դու անգամ հայհոյել չես կարող, դու վիրավորել չես կարող, դու սպառնալ անգամ չես կարող, դու սկսելու ես ծնկաճոկ խնդրել, որ բերեք հաշտվենք, պայմանավորվենք։ Մեր պայմանությունը լինելու է Սևերի դաշնագրի շուրջ։
ու շատ հատուցումներով վերաբերվել է քեզ, Թուրքիային եւ Ռուսաստանին։ Իսկ դուք սիրելի անություն, չկոտրվեք երբեք։ Ինչպես Նժդեհն էր ասում, կռվելու ենք Դավիթ բեկաբար, առանց երկմտելու եւ առանց նահանջի։ Լինի քաղաքական ասպարեզում, լինի ռազմաճակատում, լինի գաղափարական դաշտում, կամային դաշտում, միշտ առաջ։ Հանգարց ու հանգարց, չխեղճանաք։ Աշխարհը խեղճերին չի սիրում։ Հիշեք։ Փառք Նժդեհին։